նախ ձևակերպումը ճիշտ դնենք, որտեղ չեն խուզարկում, այլ զննություն են իրականացնում տարածքում, որտեղ խուզարկությունը այլ եզրույթ է, էլի։ Բացի դրանից, այս գործը պարոն Ծառուկյանի հետ որևէ առնչություն չունի։ Գործը հարուցված է դեռ 20 թվականին Առինջ համայնքի նախկին պաշտոնատար անձանց վերաբերյալ, արդեն շուրջ 6 տարի է քննվում է, որի շրջանակներում անհրաժեշտություն է առաջացել այդ հողատարածքների, որի մի հատվածը նաև համընկնում է պարոն Ծառուկյանի տարածքների հետ, զննություն իրականացնել փորձագետների միջոցով։ Մենք էլ խոչընդոտելու որևէ նպատակ չունենալով թույլատրել ենք այդ զննությունը կատարվի, այսինքն ըստ էության խուզարկություն չի, քրեական գործը կապված չի պարոն Ծառուկյանի հետ, քրեական գործը դեռևս հարուցվել է հեռավոր 2020 թվականին ու հարուցվել է Առինջ համայնքի նախկին պաշտոնատար անձանց վերաբերյալ ըստ էության։ Զննություն փորձագետների միջոցով, այո, քննչական կոմիտեի միջնորդությամբ, քննչական գործողության շրջանակներում իրականացվում է զննություն փորձագետների միջոցով, այսինքն այնտեղ հողատարածքներ պետք է զննվեն։ Զննությունը դեռ շարունակվում է այս պահին։ Այս պահին շարունակվում է, կարծում եմ շատ կարճ ժամանակում կավարտվի արդեն։ Մյուս փաստաբանը տեղում է, ես անմիջական կապի մեջ եմ, հիմա հանրապետությունում չեմ գտնում, բայց մեր գրասենյակի մյուս գործընկերը տեղում է, քիչ առաջ ինձ տեղեկացրեց, որ ընդամենը երևի տենց 1 ժամվա ընթացքում կավարտվի։